Տարվա լավագույն խումբ Armenoids. Tiv Hing. Box. Made in Yerevan. Made in Yerevan. Apricota. Apricota da menish puta vol melilu shuka. Da da da. Vol melilu shuka. Menish la melilu melilu. Apricota da menish puta vol melilu. Hi Tghek. Կարոչի սաղավ այն խոսում ենք, ճահելությունը սենց, ճահելությունը պարապաս, ովեքի վարձովը սենց ենց Ես տարի ճահելությունը պիտի մոր, թի պտի սաղ հեղափոխի, պտի սաղ տնի իրա տեղը, լոգ ճահելություն էր չկա, այդ սաղ պոխելա Եվ այսպես հասավ պահը ծրարը բացելու, բացում ենք մի փոքր դանդաղ Armenoids! Շնորհավորում ենք ձեզ! Անկեղծ պետք է լինեմ, սա մի փոքր էլ ավելի պարտավորեցնողը մեզ համար, քանի որ մենք մի փոքր հետո պետք է մտնենք ԱՄՆ-ը և շարունակենք գործունեությունը շատ շնորհակալություն եմ հայտնում աշխարհահռչակ մի խմբի System Overdown-ի մասին է խոսքը հատկապես Շաբո Օդաջանին և կարծում եմ այս ամենը կծառայի առաջին հերթին մեր հայրենիքին այնուհետ մեզ բոլորիս շնորհակալություն թող արևը մի շողա հայոց աշխարհի վրա